Այժմ մեր հաջորդ բանախոսը կլինի Աշոտ Հարությունյան, պատմաբան։ Տուրեք ողջունել Արևմտյան Հայաստանի կառավարությանը և բոլոր ներկաներին։ Ցանկանում եմ ներկայացնել մեր շուշեցիների մոտեցումը Արևմտյան Հայաստանի կառավարության նկատմամբ և այդ առումով էլ թեման անվանել եմ Արցախի հիմնահարցը որպես Արևմտյան Հայաստանի կառավարությանը նետված մարտահրավեր։ Այսօր հայ ժողովուրդը թավշյա հեղափոխականների ազնատվության հետևանքով ապրում է քաղաքական և սոցիալ-տնտեսական անկում։ Հայաստանի և Արցախի հանրապետությունները, իբրև ինքնիշխան պետություններ, տարածվել են մեծ հայքի ընդամենը 42,000 կիլոմետր քառակուսի տարածքի վրա։ Պատմական արդարությունը վերականգնելու և կորցրված հողերի համահավաք կազմակերպելու իրավական հիմքեր ապահովելու համար երկու պետությունների քաղաքական ղեկավարները պարտավոր էին սահմանադրությամբ ամրագրել հայ ժողովրդին պատկանող երբեմնի հզոր թագավորության բոլոր նահանգների վերադարձման պետական քաղաքական հեռանկարային ծրագիր։ Ցավոք, պետական քաղաքականություն չի դարձվել մեծ հայքի որևիցե տարածքի բռնազավթումը և հայերիս հայրենազրկումը դատապարտելու մասին օրենքի ընդունմամբ։ Հայաստանի Հանրապետությունը նույնիսկ մակում չի բարձրացրել Թուրքիային և նրա վասալ Ադրբեջանին դատապարտելու Հայաստանի արևմտյան նահանգների Կիլիկիայի և Հայաստանի Քուր Արաքսիա միջակետքի տարածքների բռնազավթման և հայերի հայրենազրկման իրողության վերաբերյալ։ Չակերտավոր անկախության գաղափարի արժեզրկման ազգային միասնական գաղափարախոսության նվազագույն և հեռանկարային ռազմավարության բացակայության, ինչպես նաև ադրբեջանական ծավալվող զավթումների պայմաններում Երևանում ապաստանած Շուշիի փախստական հայերը չուզենալով դառնալ Արցախը ադրբեջանի սրի տակ տանող ուրացողների հանցակիցը հույսով լեցուն հայացքը դարձրել են դեպի Արևմտյան Հայաստանի կառավարություն, որն Արցախը ընդունում է Արևմտյան Հայաստանի անբաժան մաս և արևմուտքի զարգացած երկրների հետ համագործակցության դաշտ մտնելով կարող է փոխել Հայաստանի Հանրապետության երեք պետականությունների ավանդական անհեռանկարային քաղաքական կուրսը և դառնալ ողջ հայ ժողովրդի շահերի և իրավունքների պաշտպան։ Վերհիշենք, որ արցախահայության ֆիզիկական ու բարոյական ցավը բուժելու ռազմավարական մտածողության հիմքը դրվել է 1912 թվականին կազմած արևմտահայերի ազգային քաղաքական ներկայացուցիչական մարմնի ազգային պատվիրակության ղեկավար Պողոս Նուբար Փաշայի կողմից։ Իրական ազգային առաջնորդ լինելով արմատներով արցախցի Պողոս Նուբար Փաշան հայկական պետության ստեղծման, զարգացման, ռազմավարության սկզբնավորողներ և ազգային պատվիրակության անդամների հետ պաշտպանում էր ընդհանրապես ողջ հայ ժողովրդի և մասնավորապես արևմտահայերի շահերը։ Լինելով փորձված դիվանագետ և ունենալով պետական կառավարման մերձ փորձ, Պողոս Նուբար Փաշան հաշվի էր առել համաժողովրդական միասնության և հոգևոր վերելքի խանդավառության առավելությունները, որոնք համակել էին հայ հանրությանը։ Նա առաջինն է եղել հայ քաղաքական գործիչների մեջ, որ հաշվի է առել առաջին աշխարհամարտի ժամանակ հայ ժողովրդի ստեղծագործ ինքնագիտակցության նպատակային թռիչքի հնարավորությունները և 1919 թվականի փետրվարին Փարիզի խաղաղության կոնֆերանսին ներկայացրել հայկական պահանջների մի հուշագիր, որով դաշնակից տերություններից պահանջվում էր Հայաստանի Հանրապետությունին միացնել մեծ հայքի արևմտյան մի շարք նահանգներ ծովային ելքով։ Պողոս Նուբար Փաշան գաղափարի իրականացման համար շատ էր կարևորում միացյալ Հայաստանին որևէ մի հզոր պետության հովանավորության հարցը, որպեսզի ապահովեր մեր հայրենիքի անվտանգությունը, մինչև որ այն կայանար որպես ինքնուրույն պետություն։ ԱՄՆ-ի նախագահ Վուդրո Վիլսոնը, լինելով Հայաստանի խնամակալության ջերմ պաշտպան,
պատվիրակություններ ուղարկել տարածաշրջան, ուսումնասիրելու Հայաստանի խնամակալությունը ստանձնելու պայմաններն ու հնարավորությունները. 2020 թվականի օգոստոսի 10-ին Փարիզի Սևր կոչվող արվարձանում Անտանտի երկրները Սուլթանական Թուրքիային պայմանագրով պարտավորեցրին ճանաչել Հայաստանը 160,000 կիլոմետր քառակուսի տարածքով, որի 90,000 կիլոմետր քառակուսին Մեծ Հայքի արևմտյան տարածքներն էին և կցվել էին Միացյալ Հայաստանին Պողոսն ու Բարփաշայի ջանքերով։ Դժբախտաբար Հայաստանի Հանրապետության առաջին քաղաքական գործիչները չկարողացան միջազգայնորեն ճանաչված այս տարածքի ամբողջականությունը պաշտպանել և արք ու վաճառքի առարկա դարձրին Արցախի հիմնահարցը։ Քանի որ Արևմտյան Հայաստանի կառավարությունը Պողոսն ու Բարփաշայի քաղաքականության հետնորդն է, ուստի այն շուշեցիների կողմից ընկալվում է որպես ազգային նպատակների և խնդիրների ուղղությամբ աշխատող պետություն, որը կարող է երրորդ պետության կողմից չթելադրվող ազգային մարտավարական խնդիրներ ձևավորել և հայ հանրությանը ներկայացնել ինքնազարգացման և պարտվածի հոգեբանության հաղթահարման իրական ուղղություն։ Արցախի հիմնահարցը 44-օրյա պատերազմի հետևանքով փաստորեն դարձել է Թուրանական Դաշինքի կողմից Արևմտյան Հայաստանի կառավարությանը նետված մարտահրավեր։ Ի նկատի առնելով, որ այսօր մեր զարգացման նպատակների իրագործման համար Փաշինյանական անձնապետությունը պետքական չէ, իսկ Հայաստանի Հանրապետության նախկին 3 նախագահները իրականացնում են Կրեմլին հաջող քաղաքականություն, ուստի Արևմտյան Հայաստանի կառավարության առջև պատմական պահը անհրաժեշտապար դնում է իշխանությունը իր ձեռքը վերցնելու անխուսափելի պահանջը։ Կանգնած ենք ոչ միայն Արցախի, այլև ողջ հայոց պետականությունը կորցնելու իրական վտանգի առկայության, կամ էլ Անկարա, Մոսկվա, Բաքու երյակի կամակատար կիսագաղութային նահանգվեի վերածվելու հեռանկարի առջև։ Շուշեցիների դիտարկումներով Արևմտյան Հայաստանի կառավարությունը պետք է հստակ հաշվարկի ձեռքի տակ եղած ռեսուրսները Արևմուտքի ժողովրդավարական երկրներին, հատկապես ԱՄՆ-ին և Ֆրանսիային կարողանա համոզել, որ Հայաստանի Հանրապետությունը Կրեմլի դրածոների մեղքով ժողովրդավարական պետությունից գլորվում է դեպի անարխիստական բռնապետության գիրկը։ Վերհիշյալ երկրների քաղաքական վերնախավին անհրաժեշտ է համոզել, որ Արևմուտքի դավանած ժողովրդավարական իդեալների միակ արտահայտողը պաշտպանը և դրանք Ասիայում տարածելու միակ կապող կամուրջը կարող է լինել միայն Արևմտյան Հայաստանի կառավարությունը Արևմուտքի իրական աջակցության դեպքում։ Ներքին ոլորտում Արևմտյան Հայաստանի կառավարությունը պետք է վերափոխի հայ ազգաբնակչության զգալի զանգվածի գիտակցությունը ցոփ ու շվայտ կյանքից անցնելու գոյության կռվի հոգեբանությամբ ապրելուն ունենալով պետություն ազգ ամրոց կարգախոսը։ Կարգախոսի իրականացման համար փոքր հիմնակար կարող է լինել նոր Շուշի բնակավայրի հիմնման գաղափարը Արևմտյան Հայաստանի կառավարության ծրագրային դրույթ դարձնելը։ Գաղափարը ենթադրում է նոր Շուշի բնակավայրում ոչ միայն փախստական շուշեցիների և հադրութիների տեղավորումը, այլև Սփյուռքի այն հայերի վերաբնակեցումը, որոնք իրենց կհամարեն շուշեցիներ։ Հասկանալի է, որ թե Արցախի և թե Հայաստանի Հանրապետությունների կրեմլյան դրածոները դեմ են այս գաղափարին, քանի որ այն նշանակում է դիմադրության օջախի ձևավորում և ադրբեջանական զավթիչների դեմ պարտիզանադիվերսիոն գործողությունների ծավալում։ Ստորև ներկայացնում են գաղափարի սեղմագիր տարբերակը։ Կառուցելով նոր Շուշի բնակավայրը հետագա զարգացման հեռանկար ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքում ապաստանած փախստականների համար և միջազգային հանրությանը ցույց տալ ադրբեջանա-թուրքական ագրեսիայի հետևանքով Հայաստանի Հանրապետությունում ապաստանած բնակչության նկատմամբ Արևմտյան Հայաստանի կառավարության հոգատարությունը։ Ծառացած խնդիրներն են Արևմտյան Հայաստանի կառավարության միջամտությամբ ՄԱԿ-ի անդամ առաջատար երկրներից աջակցություն ստանալ հետևյալ հարցերում։ Կոմպակտների և հանրային նշանակության ենթակառուցվածքային շինությունների կառուցում, աշխատատեղերի ստեղծում, ուղեղային կենտրոնի մտավորականների մտահղացումների իրականացման։ Տնամեր ցողամասերում մրցունակ արտադրանքի արտադրությունների գաղափարագործական կազմակերպում։
սոցիալական և գործարար ենթակառուցվածքների ասպարեզում նախնական խնդիրների լուծում, միջ բնակավարային զարգացման շուկայական և համայնքային համադրական կառույցների ձևավորում, ինչպես նաև ներքին և արտաքին կապիտալի ներգրավման համար բարենպաստ և վստահելի պայմանների ստեղծում։ Առաջարկող մտահղացումը շոշափելու է նոր Շուշի բնակավայրի կենսագործնեության հետևյալ ասպարեզները։ Առաջին՝ արտադրության հատված, երկրորդ՝ ֆինանսական հատված, երրորդ՝ գործարարության կարիքները սպասարկող ծառայություններ, չորրորդ՝ կրթություն, հինգերորդ՝ էներգետիկա և կոմունալ տնտեսություն, վեցերորդ՝ տեղեկատվական կառույցներ, յոթերորդ՝ բուժ սպասարկում, ութերորդ՝ բարենորոգություն, իններորդ՝ հոգեէներգետիկ կարողությունների ձևավորում, տասներորդ՝ մշակութային ենթակառուցվածքներ, 11 սպորտային ենթակառուցվածքներ, 12 անվտանգության ենթակառուցվածքներ եւ այլն։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է արդյունավետ համատեղ միկրոֆինանսավորման ռազմավարություն մշակել առաջատար երկրների մասնագետների ներգրավմամբ։ Հեռանկարային ռազմավարական ծրագրերի, ասենք ժառանգական ինժեներիա, մանկատուն, պատանի սեպու եւ այլն վարկավորման համար ֆինանսների հայթայթում։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է մասնագետների ներգրավմամբ կազմակերպել աջակցություն ցուցահանդեսներում նոր Շուշիի բնակչության արտադրանքը ներկայացնելու գործում եւ այլն։ Նոր Շուշի բնակավայրի բնակիչների ստորգետնյա և վերգետնյա ապաստարանների, ինքնաբավ ստորգետնյա բնակավայր պատերազմների դեպքում նորմալ կենսագործնեության ապահովում եւ այլն։ Հրաձգության և նետաձգության համար շինությունների և ասպարեզի կառուցում, ձիաբուծության և ձիասպորտի կենտրոնի և ունիվերսալ մարզահրապարակի ֆուտբոլ, վոլեյբոլ, բասկետբոլ, տարբեր ոճերի մենամարտեր եւ այլն հիմնադրում, ստորգետնյա, վերգետնյա և օթային աթսների նախագծում, գործարկում, արհեստական բանականության հայկական ծրագրի մշակման ուսումնական կենտրոնի ստեղծում, հանրակացարանի և ճամփարի ստեղծում, համասփյուռ հայության համար տարաբնույթ մրցախաղեր կազմակերպելու համար։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, հաշվառելով փախստականների առանձնահատկությունները, ունակ է մշակելու ավանդական հարաբերությունների կատարելագործման հիմնան վրա ծրագրեր երիտասարդության և երիտասարդ ընտանիքների ամրացումը նոր Շուշիում ապահովելու համար, Շուշին ազատագրելուց հետո պատրաստի համայնքով այնտեղ տեղափոխվելու հեռանկարով։ Արցախի մշակութային մայրաքաղաք Շուշի քաղաքի նկատմամբ ընդհանուր գրավչության մեծացման և ամրապնդման նպատակով ցանկալի է նախաձեռնել Նելսոն Ստեփանյան մարզական կենտրոնի կառուցում, ներգրավելով աշխարհասփյուռ գործարարներին։ Այն հնարավորություն կստեղծի նոր Շուշի համայնքի բնակիչներին սպորտով, մարմնամարզությամբ, մարտարվեստներով, անօթաչու սարքերի մրցույթներով զբաղվելու համար, իսկ գործարարների համար կբացի հայրենիքում սեփական կայուն պաշտպանված գործ ունենալու ուղին։ Նրանք կարող են հիմնել բժշկական, առողջապահական, ժամանցի և հանգստի Արևածաղկ, Օրիոն, Զամուր հայ և այլ կենտրոններ և պուրակներ։ Հայեցակարգը համահունչ է խոստումնալից Հայաստանը եվրասիական կամուրջ հեռահար նպատակի ստանձնման։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը կարող է գայթակղիչ պայմաններով նոր Շուշի բնակավայրի կառուցման նպատակի իրագործման համար ակնկալել Չինաստանի, Ճապոնիայի, Հնդկաստանի, Իրանի, Արաբական թերակղզու պետությունների, Ֆրանսիայի, Գերմանիայի, ԱՄՆ-ի և այլ առաջատար երկրների աջակցությունը։ Դա թույլ կտա հաղթահարել միջազգային այն մեկուսացումը, որի մեջ հայտնվել է Հայաստանի Հանրապետությունը փողոցի թավշյաց ցփանկներով իշխանության հասած ներկա իշխանությունների ոչ արհեստավար քաղաքականության հետևանքով։ Նոր Շուշիում անհրաժեշտ է զարգացնել պետական, մասնավոր և կոոպերատիվ ձեռներեցությունը համակողմանի փորձաքնության ենթարկելով առաջարկող ծրագրերի ազգօգուտ լինելը և դրանցում արտերկրի ներդնողների հզոր պետականության ջատագով լինելը։ Առաջարկող մտահղացումը Արևմտյան Հայաստանի կառավարության կողմից հաջող գործարկվելու դեպքում նախկաճի կառավարության հեղինակությունը բոլորի հանդեպ հավատը կորցրած փախստականների աչքում և երկրորդ՝ կարող է օրինակ դառնալ Հայաստանի Հանրապետության մյուս բնակավայրերում համայնքների և տնտեսության զարգացման համատար և նպաստել մեր հայրենիքի բոլոր նահանգների հավասարաչափ զարգացմանը։ Այսպիսով Արցախի հիմնարարցը իրապես Արևմտյան Հայաստանի կառավարության նետված մարտահրավեր է և մնում է միայն անցնել Ռուբիկոնը։ Շնորհակալություն։